Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան Տապանն է Երևանից, հիշեցնեմ, որ ուղիղ եթերի ընթացքում կարող եք զանգարել ամերիկյան 818-967-5321 և հայաստանյան 060-35-11-31 հեռախոսահամարներով հարցեր ուղղել մեր տաղավարում գտնվող հյուրին։ Այսօր Նոյան Տապանի տաղավարում հյուրընկալել եմ գրող հրապարակախոս հասարակական գործիչ Ռուզան Ասատերյանին։ Բարև ձեզ Տիկին Ասատերյան, շնորհակալ եմ առավոտը Նոյան Տապանում սկսելու համար։ Տիկին Ասատերյան, ինչպես միշտ սկսենք մեր երկրի ներսում տեղի ունեցող իրադարձություններից, ասում եմ, մեր հոգսերից խոսենք, նոր անցնենք աշխարհին։ Մեկ շաբաթից ավել արդեն քննարկվում է Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի նախկին նախագահների թիմերում, թե ով ընդհանրապես հանձնեց իշխանությունը Նիկոլ Փաշինյանին, ով բերեց։ Ուշագրավ է, որ Միքայել Մինասյանը մի գրառում կատարեց, որ այս վեճերի մեջ այդքան կարևոր չէ, թե ով բերեց, որտեղ կարելի է YouTube-ում եւ Facebook-ում տեսնել, այստեղ հետաքրքիր է եւ ամենառիսկայինը այն է, թե ով է հեռացնելու Նիկոլ Փաշինյանին եւ այդ պատասխանատվությունը ով պետք է վերցնի իր վրա։ Եվ փաստորեն այս 10 օրյա այս եռուզեռից հետո Նիկոլ Փաշինյանը որոշեց, որ ինքն էլ պետք է արձագանքի այդ հայտարարություններին եւ իշխանության իր ասելով իրեն ոչ ոք չի բերել 2018-ի այդ ժողովրդական հեղափոխությունն է իրեն բերել եւ ինքը այս պահի դրության եւ այդ օրվանից նա դարձավ արդեն ժողովրդի իշխանության տեղապահպանը։ Ինչի մասին է խոսքը, ինչու Նիկոլ Փաշինյանը որոշեց արձագանքել, ինչու եմ ձեզ դրա մասին հարցնում, որովհետեւ կան ավելի սուր հայտարարություններ մեր անվտանգության հետ կապված, մեր գենի հետ կապված, մեր ազգային արժանապատվության հետ կապված, կարծես թե Նիկոլ Փաշինյանը դրանց շատ արագ չի արձագանքում, բայց որոշեց, ինչպես ինքն է ասում, այդ նախկիններին ինքը մի հետաքրքիր բնորոշում էր դրել, բնորոշումով էր նրանց ներկայացրել, որ այդ կիսամաշ դեմքերի մասին էր խոսքը, ինչու որոշեց հենց կամ ընդհանրապես 7 տարի շարունակ, ինչու հնարավորություն տվեց այդ ուժերին, այդ մարդկանց լինելու քաղաքականության մեջ եւ այսօր էլ պատասխան տալու։ Արդյոք Նիկոլ Փաշինյանը որոշակի ռիսկեր է նկատում իր իշխանության նկատմամբ եւ դրա համար էլ փորձեց արձագանքել, որից հետո կարադառնանք Գյումրի կատարած իր այցին, բայց ամեն դեպքում ինչու որոշեց Նիկոլ Փաշինյանը այդ երկու կիսամաշ դեմքերին պատասխան տալու։ Գիտեք, խնդիրը նրանում է, որ նախ ես սկսեմ հենց ձեր առաջին նախադասությունից, Միքայել Մինասյանի արտահայտությունից, որովհետեւ եթե իրենք են բերել, իրենք է պետք է հումոր է, ուրեմն իրենք էլ թույլ չեն տալիս, որ նա հեռանա։ Հետևաբար իրենք երբեք չեն հեռացնի Նիկոլ Փաշինյանին։ Սա մեկ։ Երկրորդ, ընթացքը 7 տարիների ընթացքը երբեք էլ չապացուցեց, որ այդ իրենք են բերել, որտեղ այն հանրահավաքները, որ անցկացնում էր Փաշինյանը եւ մեր քաղաքներում, գյուղերում, ոտքով քայլելու եւ այլ այդ բոլոր ընթացքները, այսպես առանցին սիստեմներով ինքը ամբողջովին յուրացրել էր հեղափոխության ներքին ամբողջ գաղափարախոսությունը եւ ինքը մանրամասնորեն այդ բոլորը անցկացրեց եւ ժողովրդին հավաքագրեց իր կողմը։ Սա մեկ, երկրորդ նախորդների այդ աղմուկ բարձրացնողների օրոք այնքան ծանր պարսավելի երևույթներ կատարվեցին, բացի մի բանից, որ մի կերպ Արցախը դեռ հանձնված չէր, փաստորեն Արցախը ներքին կարգով արդեն վաղուց հանձնել էին, որովհետև այդ 5 տարածքները, որոնք պետք է հանձնեին հանձնվելիքի դիմաց, Արցախի դիմաց, այնտեղ քարին չէր դրվում։ Ինչու՞։ Այդ հարցին պատասխանում են, ինչու՞։ Եվ վերջապես, այդ ինչպես եղավ, շատ հարցեր կան, շատ։ Ես ասում այդ մանրամասների մասին չեմ խոսում։ Ուրեմն պետք է այնքան մի քիչ գոնե դույզնիսկ ազնվություն ունենան իրենց մեջ, որպեսզի այս հարցերը, այս դժվար օրերին, երբ որ Հայաստանը կանգնած է չասեմ անդունդի եզրին, դա սովորական ժողովրդական բառապաշար է, կանգնած է իր պետականությունն ու ազգը կորցնելու ծանր, անըմբռնելի խնդրի առաջ, երբ որ աշխարհը
քաոսի մեջ է այսօր եւ մեր ուղղակի քթի տակ նոր գենոցիդ է գնում Սիրիայում, այսօր իրենք կարող են այսպիսի թեմաներ արծարծել։ Ինչ է, ժողովրդին ուզում են զբաղեցնել այսպիսի բաներով, սրա փոխարեն ես խորհուրդ կտայի իրենց, ոչ թե այս խոսակցությունները ամբողջ օրը հերոստայեթերը, մամուլը, այսպես գրաված, այո, այս բոլորը իրենք վերցրած ժողովրդին անընդհատ ապակողնորոշեն, վախով ու ատելությամբ լցնեն հենց իրենց նկատմամբ, չի կարելի, իրենք այսօր պետք է դնեին ու ամբողջ հանրապետությունը, տեսնեին, թե որքանով է պաշտպանված իրենց երկիրը, վերջապես չէ, որ իրենք աշխատել են երկրի թիվ 1 ղեկավարներն են եղել, իրենց բացարձակ չի մտահոգում, թե այս երկրի վիճակը ինչ է լինելու, իրենք գաղափար կազմում են, թե ինչպես պետք է Հայաստանը դուրս գա այս վիճակից, փոխանակ հավաքվելու բոլորով, խելքի տալու, թե լավ, այսքան բաներ եղել է, այն ինչքան կարող եք ասել, դուք ասեք, նրանք էին վատը, նրանք ասեն, դուք եք վատը, նրանք ասեն նախկինները, դուք ասեք ներկաները, հետո իսկ ժողովուրդը, իսկ ազգը, աշխարհով մեկ մենք հայություն ունենք, բոլորի հայացքը Հայաստանին է արված։ Այսինչ եք անում դու։ Հələ մի նստեք մի սեղանի շուրջ, 4 ղեկավարներդ։ Եվ տեսեք, թե Հայաստանի վիճակն ինչ է, սանտիմետր առ սանտիմետր, որոշեք, թե ինչպիսի ռազմական պաշտպանվածություն ունի այսօր Հայաստանը։ Ասում են Հայաստանի սահմանների վրա լավ էլ Ադրբեջանը ինչպես որ հարկն է իր զորքերը տեղաբաշխել է եւ կանգնած է։ Այսինքն անգամ եթե ներսում էլ նստած է եւ ասում է, որ չեմ էլ դուրս գալու, հույս չունենա։ Այդ թար լուրերը այսքանի օրն եմ ես իմացել, իմիջայլոց մարդ, որը ականատես էր եղել, ես ուղղակի բարբերաբար հարցնում եմ, թե ինչ կա, ինչպես ենք մենք, ուղղակի հետաքրքրություն ունեմ, որպեսզի կարողանամ ես իմ սիրելի ժողովրդին ճշմարտությունը ասել։ Խաբելով հոչի, այդպես լռելով հոչի, լավ վերջապես ուրիշ բան չասեմ, որ այդքան պատվի ու արժանապատվության զգացողությունը ձեր մեջ հզոր էր, Արցախը ինչպես հանձնեցիք, այս ինչու հանձնվեց Արցախը, քննարկեք, երեկ գիշերը ժամը 11-ին ինձ մի ինֆորմացիա եկավ նկարներով, թե որ հրամանատարը ինչպիսի գործողություններ է կատարել Արցախում եւ սպանություններ, հայ զինվորների սպանություններ անուն ազգանունների։ Տիկին Ասատրյան հայտարարություն է կանում։ Ես չգիտեմ, ես կարող եմ դա տեղադրել Facebook-ում, չնայած Facebook-ը ինձ արգելափակել է, այսօր հայտնեցին, ես էլ գրեցի իմ երկիրը այսպիսի պայմաններում է գտնում, ես լինելով հրապարակախոս գրող անձնավորություն, ես չեմ կարող ձեռքերս ծալել ու նստել, ինչ է, ծաղիկ նկարեմ Facebook-ում։ Հասկանալի, այսինքն պետք է նախ առաջ Պաշտպանության հանձնաժողովը ոչ թե ասի այսքան գործ կա, այսքան հատորներ է կազմված, այն դավաճանները, որոնք իսկապես կատարել են քայլեր, մարդիկ որտեղից են տեսագրում, որտեղից են համարձակվում ազգանուններ նշել, այդ ինչպես է լինում, բա կանչեք այդ մարդկանց, հրավիրեք, թող բաց անեն, դատեք մի քանի հոգու, ուզում եք սահմանադրություն փոխել, թիվ 1-ը, որ պետք է փոխվի, դա մահապատիժն է, ով հայրենիքին դավաճանում է, ով երկրին դավաճանում է, ով երկիրը չի պահում, անպայման պետք է պատժվի։ Մեկ անգամ սովորեք պատժել, այդ դուք սրա մասին մտածեք, թե երկիրը ինչու այսօր գտնվում է այսպիսի ծայրահեղության մեջ եւ Ալիևը բարձրացնում է այնպիսի հարցեր, որոնք երկիրը ուզում են տանել կապիտուլյացիայի, պահանջում է ասինքն առաջի Արցախյան ազգագրական շարժման ժամանակ զոհվածների աջունների քարտեզը, որտեղ են թաղված։ Պատկերացնում եք, Ալիևը այնքան մտահոգ է իր ժողովրդով, որ ուզում է այդ աճուները ձեռք բերել եւ մի 1000 տարի հետո երբ իր ոսկորներն էլ արդեն գոյություն չեն ունենա, դնթեով որոշեն թե այդ կորածները, այդ ժամանակվա կորածները որտեղ են թաղված եւ ինչ անել։ Այսինքն այդ աճունը նրան պետք չի։ Եվ ոչ թե նրան պետք է այն 350,000 ադրբեջանցիները, որոնց ուզում է ուղարկել Արևմտյան Ադրբեջան, այսինքն ուղարկել Հայաստան բնակության։ Խնդիրները շատ են։ Ես կուզենայի, որ այս հարցերի մասին հավաքվեին, խորհրդակցեին, ոչ թե ով ում բերեց, ինչ եղավ, ով ում գերիներ ունենք։
Բաքվի բանտերում Ես կասեմ այդ եւ մասին, դատավարություն, կխոսեմ, այո։ իսկ Ռոբերտ Քոչարյանն իր ասուլիսի ժամանակ հայտարարեց, որ երկրի ղեկավարը նաեւ պետք է անձնական կապեր ունենա, որպեսզի կարողանա օգտագործել իր շահպետության։ Իսկ ինչի դուք անձնական կապերով ձեր չօգտագործեցիք, որ լուծեիք այդ հարցերը մինչև այսօր։ Հիմա էլ չեն Ախր լուծում։ մի լավ բան արեք, որ ուրախանանք։ Կամ Արցախյան այս վերջի Միլաբան պատերազմի Գագիկ Ծառուկյանը ընթացքում- կարողացավ այդ Այո, բլոգեր աղջկա որտեղ էին իրենք մինչև վերջ կանգնեցին այդ պատերազմում պայքարեցին, որպեսզի Արցախը չհանձնվեր։ Այդ մասին գոնե չխոսեն։ Ժողովուրդը այս 35 տարիների ընթացքում աչքերը բացվեց ժողովրդի, հասկացավ ով է, ինչ է արել, ինչու չի արել, եւ վերջապես Արցախի այդ ողջ հզորությունը Դրամբոնի մյուս կաշերի մյուսների ոսկիները տարեկան չգիտեմ քանի տոննա 20 տոննա ասեցին թե ամիս ես չգիտեմ պետք է փաստերը ճշտել արտասանել եւ նոր բարձրացնել որպեսզի պատասխանատվության տակ չկնենք ուրեմն տեսեք Արցախը նման պայմաններում պետք է հզորանար ինչու 30 տարի Արցախը չհզորացավ, Բերդ ու Պարիս չդարձավ, որ չվախենար Ադրբեջանից։ Դուք կարող էիք Դրամբոնի եւ մյուս ոսկու հանքերի արտադրությամբ ու եկած փողերով ոչ թե լցնել ձեր գրպաններն ու հարստանալ սարսափելի գումարներ կուտակել, այլ կառուցեիք Պարիս։ Ես կասեի հայկական Պարիս, որ թշնամին չկարողանար մուտք գործել։ Կորցրեցիք Արցախը, կորցրեցինք 200-ից ավելի քառակուսի կիլոմետր տարածք Հայաստանից կորցրեցինք հայկական բարձունքները, ջերմուկի բարձունքները եւ այլն։ Այսպիսի խնդիրներ կա։ Ես դեմ եմ այս բամբասանքներին։ Առհասարակ, այդ երբեմն սոցցանցերում հանդիպում եմ կանանց կողմից արտահայտությունների խոսքերի, որը ճիշտ ասած չեմ էլ զայրանում, որովհետեւ մեր մեջ կան տգետների քանակը բացարձակ քիչ չի, իսկ դուք գիտեք Գարեգին Նիշտը ինչ էր ասում, որ մեր մեջ այդ տականքը որ կա, դա ահավոր է, ավելի քան վատն են, քան որևէ գիշատիչ ճշտամի, այդպես է, պետք է զգուշ լինել։ Բավական է այս ժողովրդական ասուլիսի բամբասանքների մեջ ներքաշել մեր հասարակ ժողովրդին, ներքաշել այն մտածող անձանց, որոնք քաջ գիտեն ինչա կատարում այսօր երկրում, եւ մտածում են երկրի ժողովրդի ինքնապաշտպանության մասին։ Ես այս կուսակցություններին ընդհանրապես չեմ հետևում, չեմ էլ ուզում հետևել։ Սրանք ինձ համար գոյություն չունեն։ Ինձ համար գոյություն ունի իմ երկրի անվտանգության թիվ 1 խնդիրը, որի համար այսօր պետք է յուրաքանչյուր ոք պատրաստ լինի։ Հատկապես երկրի պաշտպանության նախարարությունը, երկրի վարչապետը, բոլորը պետք է մտահոգ լինեն այս խնդրով եւ իրենք էլ, քանզի այստեղ ապրում են եւ Հայաստանում ինչ կա, չկա, այս տնտեսության զգալի տոկոսը երևի 40% դեռ ավելին իրենցից յուրաքանչյուրի անձնական ունեցվածքն է համարվում։ Եվ ինչու Փաշինյանը որոշեց արձագանքել, արդյոք պետք է պատասխանը տալ այս ամենի։ Եթե չպատասխաներ, կասեին տես մեր ասածները բոլորը ճիշտ է, ինքը չի արձագանքում։ Ինքը պատասխանեց ինքնաարդարացման համար, տվեց որպես պատասխան։ Տեսնենք ինչ կլինի, ամեն դեպքում երկու նախագահները կարծես թե իրար մեջ կիսելու ինչ որ բան ունեն։ Չի ստացվում։ Այդ կիսելու բանը իշխանությունն է։ Առաջիկայում ընդամենը 1 տարի է մնացել ընտրությունները լինելու եւ երկուսն էլ ուզում են իշխանության գալ։ Բայց պատկերացնում են իրենք այս ժողովուրդը համաձայն է, որ իրենք իշխանության գալ։ Երբ որ իշխանության է գալիս, դա այն չի, որ ասեք, որքան ուզենանք կխփենք, դրա ժամանակն արդեն անցել է, դա անցյալ է, ներկայով նայեք, նոր սերունդ է գալիս, ես նոր մետրոյով եկա այստեղ, ես նայում էի այս երեխաներին, աղջիկներին ու տղաներին, այդ ինչ գեղեցկություն, այդ ինչ վառվող հայացք, այս գենը, այս ինչքան բարձր գեն է, գեղեցիկ գեն է, այս գենի մասին պետք է մտածել, որ չկորչի։ Ախր քանի անգամ եմ ասել յուրաքանչյուր 20 տարին մեկ հայոց գենը ծաղկաքաղ են անում։ Հիմա դրա ժամանակը չի այլևս իրար վատաբանելու, այլևս այնպիսի հարցերի մեջ մտնելու, որը շատ բան եղել, շատ վատ բաներ եղել։ Մենք այս 35 տարի անընդհատ ամեն օր վատ բան ենք լսում։ Փոխանակ ամեն օր մի լավ բան լսելու։ Ամեն օր, ես ասում եմ, օրենքով, որպեսզի այս ատելությունը հայ իրականության մեջ այլևս գոյություն չունենա, կարելի էր կազմակերպել մի հեռուստատեսային հաղորդում այսօր ինչ լավ բան է կատարվել Հայաստանում։
այսպեսի մի բան։ Մարդիկ ասում են, բայց լավ բան կատարվում է, որ խոսենք։ Տեսեք, դրան զուգահեռ մենք իհարկե կատարվում է, կառավարության շենքի դիմաց ակցիաներ են մատնել։ Անցյալ օրը կարծեմ Գավառում էր, հա, մի դպրոց ցույց տվեցին նորակառույց դպրոց։ Աբովյանում էր բացվեց։ Աբովյանում էր, այո, տեսեք, շատ լավ է։ Խնդրեմ, հրաշք, որ երեխան զգում է, որ ինքը լավագույն տիպային դպրոցում է նոր ժամանակների, այդ երեխան պատասխանատու է դառնում իր հայրենիքի, հողի, իր անձի կատարելագործման համար։ Ծնողները հասկանում են, որ սա իրենց երկիրն է։ Եթե երկիրը մտահոգ է իր զավակի համար, նշանակում է երկիրը երկիր պիտի դառնա։ Բավական եղավ, սիրելի բարեկամներ, ընկերներ, ես ձեր բոլորին էլ ճանաչում եմ, ես ոչ մեկի թշնամի չեմ։ Ես ուզում եմ, որ բոլորս հավաքվենք, սա մեր միակ հայրենիքն է։ Այլ վայրերում ապրողների համար այդ վայրերը, այդ երկրները, Ամերիկա, Ֆրանսիան, Ավստրալիան, բոլոր երկրները, Ֆրանսիան, բոլորը ձեր համար ապրելու տեղ է։ Հայրենիքը մեկն է լինում, սրբազան մեկը, ինչպես որ մարդը ունենում է մեկ որդի, հայերս ունենք մեկ հայրենիք, բավական է, մենք շատ կորցրեցինք։ Եկեք մի կողմ թողնենք այդ բոլորը։ Եվ բոլորս համախմբված, իսկ ինչու չեք միավորվում եւ մի ծրագիր չեք առաջարկում Հայաստանը ինչպես փրկել այս դժվար օրերին։ Ինչ առաջարկել։ Այդ հայրենիքը մի հոգու պատասխանատվություն չի, հասկացանք, Նիկոլը լավ է ղեկավարում, վատ է ղեկավարում, հիմա որ ուզենամ ինչ ասես, կարող եմ ձեր ասածներից այդ ամեն տեղ որ կա, ամեն ինչ ասել, որ նա այսպես է արել, այնպես է արել, այս չի արել, այն չի արել, այն չի անում։ Ինձ համար Փաշինյանի թիվ 1 խնդիրը այսօր պետք է լինի բանակի զինումը։ Եվ հակառակ դեպքում Հայաստանը, որպեսզի այս երրորդ համաշխարհային պատերազմի ոտատակ չմնա, պետք է ստեղծի ազգ բանակ։ Ազգ բանակի գաղափարը դեռ կար ավելի վաղ, քան Նիկոլ Փաշինյանը պետք է իշխանության գար։ Մենք մշտապես գտնվելով թշնամու այս սարսափների ատելության տարածման հայ ժողովրդի դեմ բարոյական պատերազմ հայտարարելու այս դժվարին խնդիրների առաջ, մենք պարտավոր ենք մեզ հաշիվ տալ որպես հայերի, մենք հայեր ենք, թե ոչ, գնանք մեր գեները բոլորս ստուգենք, եթե հայեր չենք, հարմարվենք այս ամենին, ինչ որ կա այս շիլաշփոթին, սա հասկանում եք, սա քաոս է Հարմարվել նշանակում է չունենալ պետություն, չունենալ ազգ։ Այդպես է, պետք է հավաքվենք բոլորս, մտավորական, թե բանվոր, հասարակ քաղաքացի, թե պաշտոնյա, բոլորս պետք է մտածենք, որ մեր առջև այս մի բուռ փոքրիկ հայրենիքն է կանգնած, որի կորստը բոլորիս կորստն է։ Եթե ամեն վարքյան հայտարարումը, եթե այս չանեք, եթե խաղաղությամբ չտաք, ես ուժով կվերցնեմ։ Ալիևը քանի միլիոն անգամ եմ ասել, բոլոր իմ հաղորդումներին ասում են, խաղաղության պայմանագիր չի ստորագրելու։ Խաղաղության պայմանագիրը նրա ձեռքին զենք է Հայաստանը վերջնականորեն կապիտուլյացիայի ենթարկելու համար, նրա ամբողջ նպատակը Հայաստանը կապիտուլյացիայի տանելն է, երբ որ ասում են Ալիև, ես մի հատ գիծ եմ դնում, դեմը գրում եմ բանսարկություն, դիվանագիտության կորուստ, դավադրություն։ Այսպիսին է։ Տիկին Ասատրյան, քանի որ խոսում եք համախմբումից, լավ, մենք դուրս գանք կարճատև գովազդային դադարի, համախմբման հետ կապված ես ուզում եմ անդրադառնանք ՀՅԴ բյուրոյի ներկայացուցիչ Արմեն Ռուստամյանի հայտարարությանը, որ պետք է ազատվել կամ պատերազմ կամ կապիտուլյացիա այլընտրանքից, որը պարտադրում է հենց իշխանությունը, եւ ինչ է առաջարկում ՀՅԴ-ն այդ կապակցությամբ։ Հարգելի հայրենակիցներ, կարճատև գովազդային դադար մեր եթերում, որից հետո կվերադառնանք տաղավար եւ կշարունակենք մեր զրույցը, հետեւեք խնդրեմ։ Jackpot հագուստի վաճառակենտրոնը վերաբացվել է Թահանգա քաղաքում։ Նոր տեսականի, նոր արժեքներով ու նոր զեղչերով։ Եվրոպական հագուստ եւ կոշկեղեն կանանց, տղամարդկանց եւ երեխաների համար։ Օծանելիք, ճամպրուկներ, պայուսակներ, գիշերանոցներ, գոտիներ եւ դրամապանակներ։ Մեծ ապրանքատեսականի, մեծ զեղչերով։ Համեցեք Jackpot Թահանգայում։ Հասցեն 7057 Foothill Boulevard։ Հեռախոս 818 813 2252։ Jackpot
Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ, Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Ավելի քան 11 տարի Աքսիոմետ վնասվածքաբանական վերականգնողական բժշկական կենտրոնում գործում են հենաշարժիչ համակարգի խնդիրների լուծման բոլոր ժամանակակից մեթոդները։ Հասցեի Երևան, Տերյան փողոց 3 շենք, 42 տարածք, հեռախոս 010 522 882, 091 522 882։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Glendale West Pharmacy, ձեր ուղեկիցը տեղերի աշխարհում։ Ունեք հարցեր, զանգահարեք 818 548 5157 հեռախոսահամարով կամ այցելեք 1109S Glendale Avenue, Glendale CA 91 205 հասցեով։ Նոյան Տապանի վազող տողում հայտարարություններ տեղադրելու համար այցելեք Երևան Իսահակյան փողոց 28 3-րդ հարկ կամ զանգահարեք 055 50 90 50 +1 818 967 567 կամ էլ կապվեք կոնտակտ Շնիկ NTM էլեկտրոնային հասցեով։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան Տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Հեռախոս Հայաստանից +374 55 50 90 52, ԱՄՆ-ից 818 967 567։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան Տապանը կրկին եթերում է։ Տիկին Ասատերյան, այսպես փաստորեն դաշնակները հայտարարում են, որ պետք է ազատվել կամ պատերազմ կամ կապիտուլյացիա այլընտրանքից, որը պարտադրում է իշխանությունը։ Պետք է լինի լիդեր, եւ այդ լիդերը պետք է լինի նա, ով առավելագույնս համախմբում կիրականացնի այդ դաշտում, անձ, որը բոլորի կողմից կընդունվի։ Ինչի մասին է խոսում այս ամենը։ Տեսեք, դուք ասում եք ասուլիսներ չպետք է բարեմ, այդ հայտարարություններ չպետք է լինի, այլ կոնկրետ գործողություններով պետք է իրականացվի համախմբումը։ Բայց ամեն մեկը իր հերթին հավաքում են իրենց լրատվամիջոցները, հայտարարություններ են անում։ Կարելի է հարցնել, թե քանի կուսակցություն կա այսօր Հայաստանում։ 100-ից ավել։ 120-ից ավել։ Ուրեմն յուրաքանչյուր կուսակցության լիդեր իրեն համարում է վարչապետի թեկնածու։ Ընդ որում մի լիդեր էլ ունենք, որ հիմա Միացյալ Նահանգներում որոշվում է նրա ճակատագիրը։ Այս դաշնակցության, այս հայտարարության մեջ համախմբում բառը ես ընդունում եմ։ Ինչու, որտեղ իմ յուրաքանչյուր տողատակերում գրառման վերջում մշտապես կոչ եմ անում միասնության եւ համախմբվածության, որտեղ երբ որ դու բռունցք ես դառնում, իսկ մենք պետք է բռունց դառնանք համահայկական միավորում ստեղծելու միջոցով։ Համահայկական հայերս 2.5-3 միլիոն ենք այստեղ։ Այո, մենք պետք է բռունցվենք։ Քիչ առաջ իմ ասածը ինչի մասին էր, որ պետք է բոլորով համախմբվենք, վերջ տանք, իսեր Աստծո, այս ասի ասար ասավներին, սա արդեն բավական է, սա իջեցնում է մեր մակարդակը ցածր, շատ ցածր կարգավիճակների։ Այսօր ավելի բարձր արժեքներ կան։ Եկեք այդ արժեքներից խոսենք։ Եկեք մի լավ մշակույթից խոսենք, այլ մշակույթ չմնաց, այլ պատմությունը անցյալ չմնաց, այդ բոլորը սկսեցին քրքրել, էժանացնել, ժողովրդական արժեքները էժանացնել, չի կարելի։ Ուզում եք լիդեր, այդպիսի լիդեր, իսկ ինչու չպատրաստեցիք այդպիսի լիդեր։ Մարդ, որը չգնա կանգնի այստեղ գոռա այսինչ բանը, այնտեղ այնինչ բանը։ Մեկ մարդասեր, գաղափարապես հզոր, խելացի, դիվանագետ, ճշմարտախոս, անկեղծ, կառուցիայի մեջ թաթախված, հայրենիքի համար մարտնչած, ժողովրդի հետ սիրալիր, գրագետ, գտեք այդպիսի մեկին։ Կան, այդ տղաները կան։ Հայաստանում ես մի 7 այդպիսի հզոր զավակներ ունեմ, 7 չէ, գուցե եւ 10։ Անուններ չեմ ուզում շոշափել։ Նրանք արժեքներ են։ Այդ տղաների վրա պետք է ուշադրություն դարձնել որպես նորերի, այլ հները չեն կարող իրենց մտածելակերպը փոխել։ Դա արյուն է։ Մարդը չի կարող իր արյունը փոխի։ Հարկավոր է նայել նոր ժամանակներին, վերջապես նոր
գիտություն են անցնում, նոր տեխնիկա են անցնում, աշխարհի հետ են առնչվում, այնպես չի որ մեր սերունդը, մեր ժողովուրդը այդպես ամեն բանից անտեղյակ է։ Հիմա Որում անտեղյակ աշխարհի հետ առնչվելուց Ռուսաստանի Դաշնության հետ հարաբերությունների վերականգնման հայտարարություններ են արվում, Եվ այո կլինի, որովհետև դե քանի որ աշխարհում ստեղծում է թրամպական աշխարհահամակարգ, Թրամպը կողմնակից է իր բիզնես զարգացումների եւ աշխարհը նրա համար ապրանք է, որի այս կամ այն ոլորտին տեր լինելով ինքը կհզորացնի Ամերիկան, կդարձնի հզոր Ամերիկա, կկառուցի ոսկե գմբեթներ եւ Մարսի վրա դրոշ կբարձրացնի։ Այսպիսի մտածողության տերը Թրամպը եւ այդ բոլոր լուրերը ամբողջ օրը հեռախոսների միջոցով ժողովուրդը մարդիկ ընթերցում են։ Դա ուրեմն դաշնակցության այդ կոչը միավորվելու, կոչի հետ համախմբվելու առաջարկը նաեւ իմ երազանքն է, որի մասին ամեն օր եմ խոսում։ Քանի որ մեր ժողովուրդը դեռ չի պատկերացնում այդ վտանգը։ Այսինքն թե վաղը միսօր Սիրիայի այս դեպքերը կարգավորվեցին։ Պետք է ոչ թե նայել օրվա պահով, այլ ինչու Սիրիայում այս դեպքերը եղան, ինչու են հատկապես քրիստոնյա ազգերին կամ շիաներին այնտեղ սպանում։ Ինչու է ցեղասպանություն է Տիկին Ասատերյան։ Սա ցեղասպանություն է, սա լրիվ ցեղասպանություն է։ Եթե փողոցում անմեղ քայլող մարդկանց սպանում են, ինչպես մեր ժամանակներում 90-91 թվականներին, երբ որ հայերը մեքենայով Բաքվում առաջի դեպքերը Բաքվի արյունահեղությունը ինչից սկսվեց, որ Սումգայիթից դեպի Բաքու գնացող մի ավտոմեքենա, Ժիգուլի մեքենա էր եղել մեջ ընտանիքով, երկու երեխաների հետ կանգնեցրել էին ադրբեջանցի այդ լակոտները, այդ գազանները, ասել էին հայեր էիք, ասել էին հա, բենզին լցրել են, դռները փակել եւ այրել։ Դրանից սկսվեց։ Ես անդրադարձել եմ Սումգայիթի դեպքերին, չի կարելի, ուրեմն պետք է անպայման այսօր թողնել ինչ եղել է։ Մենք տեսանք եւ 90-ականների պայքարը, եւ մենք ապրեցինք նաեւ 44 օրայի ապրիլի 2-ի դեպքերը նաեւ ապրեցինք 16 թվականի եւ այլն։ Մենք անընդհատ կորուստ ենք տալիս, անverջ կորուստ ենք տալիս եւ կարծես թե դրանց ոչ մեկի պետք չի, որտեղ իրենց զավակները չեն զոհում։ Աստված չանի զոհվել։ Պետք է մտածել, որ այն հասարակ ժողովուրդը, որը դժվարությամբ մեծացնում է իր որդիներին, երբևէ մտել եք այդ գյուղերը, տեսել եք թե նրանք ինչպես են ապրում, այդպես նրանք դժվարությամբ են պահում իրենց երեխաներին եւ պահում են տալիս են որ գնա հայրենիք պաշտպանի, դուք տան մեկն դին է բերում երեխայի դին են բերում հայրենիքի պաշտպանության վայրից։ Սա ուղղակի սահմռկեցուցիչ է հայ ժողովրդի հոգեբանության վրա, որով հենց դա է պատճառը, որ մարդիկ այսպես երեխաներին գրկած փոքրիկ տղաներին, երեխաներին գրկած հեռանում են հայրենիքից, պետք է աշխատել, ելք որոնել, պաշտպանել այդ սերնդին, ընդհանրապես շատ ամեն մի զոհված հայի համար պատասխանատվություն պետք է կրի նրա ջոկատի հրամանատարը, գնդի հրամանատարը, պաշտպանության բանակը, եթե առաջ լիներ նախկինում լիներ, անմիջապես ազատում էին։ Կոմունիստների օրոք ահավոր խիստ էր։ Անմիջապես, եթե ծնողը երկու բառ գրում էր Մոսկվա, եթե չէին պատասխանում Լենինի դամբարանին էին գրում, այսօր այդ տեղերը չկա, որ դիմեն թե ինչ անարդարություններ է կատարում։ Յուրաքանչյուր ոք այսօր պարտադրված, պարտություն կրած ազգի այն որդիները, որոնք պատերազմի ժամանակ ամենածայրահեղ պահին ժողովրդի կողքին չեն եղել, նրանք պարտավոր են պատասխանատու լինել ոչ միայն ապրող ժողովրդի համար, այլև պատմության համար, որպեսզի պատմությունը դավաճաներ չծնի։ Եկեք մատերի արանքով չնայենք այդ բոլորին, մինչև մենք ճշմարտությունը չբացահայտենք, չխոսենք, իսկ դրա մասին բոլորը ինչ խոսում են շշուկով, խոսում են տակից, խոսում են այստեղից, այս արեցին, այն արեցին, ոչինչ էլ չի կարել, ոչ մի բան էլ չի կարել, պարտությունը եղավ, այդ պարտությունը չպետք լիներ, հայ չէր կարող պարտվել, այն արժույթ տղերքը, որ կռվում էին, այնտեղ չէին պարտվում։ Նրանք չեն պարտվել։ Թողնույս իշտի Թումանյանի գերեզմանին ասում էր հիմա այս դեպքերից հետո, երբ որ ես լսում եմ թե ինչ է կատարվել, Թումանյանը որ ասում էր մենք ներսից ենք փտած, ներսից պետք է բուժվել։ Ուրեմն հայերս այսօր, այս որ տեսնում եմ, չէ,
այստեղ այդ կուսակցությունները ամեն կուսակցություն հավաքում է իր համար տալիս է իր ճշմարտությունը ասում է այս ինչ բան հասկացանք կուսակցությունները ստեղծում որպեսզի գաք խորհրդարան բարով գաք խորհրդարան գաք եւ գործանեք գաք եւ չնստեք ամեն մեկը մի բույն ստեղծի իր համար նստի ու սկսի հայրենիքը քամել հայրենիքին էլ արյուն չի մնացել հայրենիքը ներարկվում է դրսից 12 միլիարդը արդեն շալակներին է այն սերնդի որոնք պիտի վաղը մի սորը գան դրա համար անհրաժեշտ է որպեսզի այս միասնության գաղափարը այո շատ կարևոր է որ այդ 120 կուսակցությունները հավաքվեն մի օր կոնկրետ կարելի է Հայաստանում հայտարարել կուսակցությունների գագաթաժողով որն է այս կուսակցությունների նպատակը հայտարարել եւ այդ 120 կուսակցությունների մեջ ջոկել առանձնացնել այն անձանց կամ այն անձին հիմա որ ես ասենք Տիկին Ասատրյան Նիկոլ Փաշինյանը նույնիսկ բանավեճի հրավիրեց երկու նախագահների նրանք չեկան այս գագաթաժողով ինչպես եք պատկերացնում կուսակցությունների չեկան որովհետեւ որովհետեւ մենք մի լավ խոսք ունենք երբ որ մենք եսից դառնանք մենք բայց բոլորը դեռ ես են մենք չենք դառնում դրա համար ասում եմ հայերս մի անգամից կտրուկ պիտի որոշենք մեզ փոխել մեզ արդեն կանգնել ենք փաստի առաջ Աստված մի արածս է Թրամփը արդեն ունի իր առանցին սիրված ազգը որին տվել է բոլոր հնարավորությունները որ ինչ ուզենա անի որտեղ նա պետք է քաղաք կառուցի նոր սրբավայր կառուցի եւ այլն դա հрьяաներն են եթե վաղ միսուրը հрьяաները ինչպես գիտեք չունեն Իրանի հետ հանկարծ հարված են Իրանին տեսեք քանի քայլի գնացին իբր թե Իրանի միջուկային զենքերին եւ այլն ուզում են հարվածել բաբուր հարված են եւ նրան էլ սատար լինի Ամերիկան ամենազորեղ պետությունն է Ամերիկան հայտարարեց տեսակ նա հրաժարվեց նույնիսկ Եվրոպայից այսօր Եվրոպան իր գլխի ճարը տեսնում է իրար գլխին հավաքում եւ այլն ուրեմն մենք ինչ պիտի անենք հայերս ինչի առաջ են կանգնած պետք է որոշել ինչ անել մենք չենք կարող թուրքերի լծի տակ ապրել այս մի բանը պետք է ի նկատի ունենալ ես սա շատ լուրջ եմ ասում կան մարդիկ որոնք ասենք տեսեք ժամանակին Վարդգես Պետրոսյանը գրեց իր կրակեշապիկ վեպը որտեղ ներկայացրել էր այն թուրք ընտանիքներից մի քանիսին որոնք հայեր էին փրկել եւ ուզեցավ ինքը որպես գրողի պատմության համար բան թողնել, արահետ բացանել, որ կարելի է նաև թուրքերի հետ խաղաղ ապրել։ Իսեր ասո կարելի է, եթե որոշ պետություններ իրենց շահերի համար հայեր ու թուրքեր մեջտեղ չբերեն, եթե Հայաստանը չդարձնեն ապրանք իրենց շահերի համար ցանկացած պահի վաճառելու, այսպիսի խնդիրներ կա։ Սա առանցին երկրների, պետությունների, լիդերների շահրն է, որը այդ պետությունների, ավելի փոքր պետությունների դարձնում են իրենց համաչիկն ու օգտագործում իրենց նպատակների համար, սա է, որ այսպես թշնամացնում է, բայց, կա մի բայց, որ նախ թուրքը իր արյունով, ինքը այլ բնավոր, մենք օրինակ հոգևոր ազգ ենք, եթե մեզ մի տարի խաղաղություն լինի Հայաստանում կծաղկի, բոլոր ոլորտները հավասարաչափ կբացվեն, եւ գրականությունը, եւ մշակույթը, եւ տնտեսությունը, եւ տեխնիկան, ամեն ինչ հայերս ուղեղի մտքի մարդ են։ Իսկ նրանք սրի ու թրի վաճկատուն, վրաների տակ ապրող, ուրիշների ունեցվածքը թալանող այդ հոգեբանությունը նրանց արյունից դեռ չի մաքրվել։ Բայց բոլորը այդպես չեն։ Այնտեղ էլ մտավորականություն կա։ Ես նայում եմ, թե անցյալ օրը նայեցի, պեղումներ էին կատարել եւ հայտնաբերել էին հայկական հնագույն արվեստի նմուշներ եւ ներկայացված էր որպես թուրքական մշակույթ դարերի նմուշներ ուրարտական ժամանակաշրջանի, որը ներկայացվել էր որպես տեսեք, դե Թուրքիայում են հայտնաբերել, այսօրվա Թուրքիայի տարածքում բնական այդպես է։ Այսինքն, այդ մենք ամեն ինչը ստեղծում ենք, կամ թողնում ենք պատմությանը, կամ տալիս ենք թուրքերին, կամ տալիս ենք ռուսներին, ով որ պատահի, ով որ եկավ ստրկացրեց։ Ինչու մերը չունենք։ Ժամանակն է եկել, գիտեք ինչ, ես չեմ կարծում, որ ատոմային ռումբը այնքան մեծ է, որ կարող է այդպիսի մեծ ավերածություններ գործել։ Եթե
փոքր ենք այսօր, փոքրաթիվ ենք մեր ասկով, բայց մենք շատ ուժեղ ենք։ Մենք ունենք ներքին հզոր պոտենցիալ։ Ես ասում եմ, որ իմ սիրելի ժողովուրդը դա իմանա, մենք ունենք բացառիկ հրաշալի գիտնականներ, ինչու չենք օգտագործում մեր ներուժը, ինչու գնում դրսից այդ զենքերը կրում բերեք, հեռահար հրանոթները, բանը դրանք այսօր մենք չունենք, բայց ունենք այս հնարավոր երևույթներ, հնարավոր ունենք գիտնականներ, որոնք կարող են ծայրահեղը տալ մեզ այսօր եւ Հայաստանը ճանաչելի դարձնել, այսինքն մեր այս փոքրաթիվ լինելու մեջ վախը չպետք է նստի մեր մեջ, որ մենք փոքրաթիվ ենք, մեր տարածքները Ալիևը գրավել է, այս արել են արել, այդտեղ չի մնացել, ջերմուկում քիչ համատնում, ջերմուկում մտնի, այս վախը պետք է հանել մեր միջից, ընդհակառակը ամեն մեկը մի հզոր ուժ է, հայեր, ես ձեզ եմ դիմում, եւ տղամարդիկ եւ կանայք, նախ կանանց ափերի մեջ է մեր ազգի փրկությունը կարելի նշել ճիշտեր ասում հրա մի ամիս ունեք ես այդ մի ամիսը ձեր շնորհավորում եմ գիտեմ որ մեծ գործեր կանեք դուք սիրելի տիկնայք ձեզ շատ եմ վստահում իմ հույսը նաև դուք եք բայց հայ տղամարդիկ հայ գիտնականները շատ հզոր են պետք է օգտագործել այդ ուժը ինչու՞ չի օգտագործում դուք ասացիք որ Փաշինյանը հրավիրել էր մարդկանց երկու կուսակցություն նույնիսկ չէին եկել եւ այլն չէին համաձայնվել այ այսպիսի բաներ կան Մարդիկ բողոքում են, որ իրենց դիմումները անպատասխան են մնում, չեն արձագանքում, բա մի հրավիրեք, կոլեգիա ստեղծեք, թե սա ինչ գիտություն է, ինչի կարող է ծառայել, որքան օգուտ կարող է բերել մեզ, ինչու չստեղծել այդ օգտագործել այդ գիտնականների գյուտերը, որը ոչ միայն կծառայի մեր բանակին, մեր հզորությանը, այլև հետագայում կարելի է վաճառել, այո Եղավ պահը, որ ես իմացա այդ մասին, բայց ձգեցին այդ գործը մինչև վերջ եւ դեռ չեն շարունակում, ինչու է այսպիսի բաները տեղ են գտել Հայաստանում եւ այդ հարցերը չեն լուծում։ Շատ չլուծված հարցեր կան, որոնք բացի դա, ինչքան կարելի է Ալիևին զիջել։ Ալիևը ինչ ասում է, հարաձյուղի պես պետք է ընդունել։ Դե փաստորեն ասում են կամ պատերազմ է լինելու, անընդհատ պատերազմի այդ Չի կարող պատերազմ լինի, եթե մի անգամ Ալիևին տան այն պատասխանը, որին նա չի սպասում։ Ինչպեսի պատասխան դա պետք է լինի զենքով, թե խոսքով, թե Եթե զենքով կհարձակվի, զենքով պիտի տան։ Այդ դրա համար եմ փակել իմ մեջը Facebook-ի։ Ես գրել եմ, եթե հանկարծ փորձանի հարձակվի Հայաստանի վրա, պետք է խփել նրա բոլոր կարևոր օբյեկտներին։ Այդպես էի ասել։ Այն ժամանակ որ անեին, կիսատ պրատ չգնային Ուկրաինայի դեպքերը նկարահանեին, բերեն ցույց տային, որ Գանձակին խփել են այսպիսի բաներ ա եղել։ Հասկանալի է, շատ բաներ կատարվեցին, որը մերը չէր, այդպես չէր կարելի։ Արցախը չպետք է հանձնվեր։ Հանձնեցին ինչի համար։ Արցախը պարտության տարան ինչի համար, որ Նիկոլ Փաշինյանը հրաժարական տար։ Ախր ժողովրդի կողմից պետք է սիրված լինել։ Արցախը տանք հանգիստ ապրենք, հանգիստ ապրում են։ Տեսեք, ուզում են մեկ անձ բերել, որին ժողովուրդը կհարգի, կսիրի, կվստահի։ Այդ մեկ անձին այս 35 տարվա մեջ արդեն պիտի պատրաստած լինեիք։ Կան։ Ես չեմ ուզում հիմա խոսեմ, ասեն Ասատրյանը մեկի անունը տվեց, կամ երկուսի անունը տվեց, էլի եմ կրկնում, դու մենակ չես հայ ժողովուրդ։ Դու ունես այնպիսի հզոր տղերք, որոնք իսկապես առյուծ մհերին ման այդ առյուծի բերանը երկու կես կանեն, այդ թվացյալ առյուծի, որը իրեն այդպես է կարծում այսօր մեր արևելյան Հայաստանում, այն է Բաքուրակերտում, որը դարձել է Բաքու, եւ մենք այնտեղ նավթահորեր ստեղծելով այդ բոլորը տվեցինք իրան, որ այսօր գան հայերիս այնտեղ բնաջնջեն Բաքվի կոմունան հիշում եք, այդ իրենք կատարեցին կոմունայի տղերքի սպանությունը եւ տիրացան այդ բոլորին, որպեսզի այսօրվա օրը գան կանգնեն եւ մեզ ասեն, որ դուք արևմտյան Ադրբեջան եք։ Տիկին Ասատրյան, Սիրիայի դեպքերից խոսեցինք, դուք մտավախություն ունեք Սիրիայի դեպքերը, նշեցիք, որ դա ավելի շատ կրոնական, ինչ որտեղ քրիստոնեության դեմ։ Ես չեմ ուզում դա բարձրաձայնել, որովհետև երբեմն կարծից ոնց է բռնկվում, բայց այն, որ նրանք հատուկ սպանում են ալավիներին,
դա արդեն նշանակում է եւ բացի դա ուրեմն տղամարդկանց հավաքում են առանցին տանում զորերի պրնգին, ոնց որ 15 թվականներին են արել։ Գնդակահարում են եւ ասում են ոտքով գլորում խփում էին, նկարահաներ գցել էին դա։ Գիտեք, սա լուրջ գենոցիդ է, էսկալացիա է գնում այդ ժողովրդի։ Ես դրա համար զայրացած դիմել էի Բաշար Ասադին, թե ավելի լավ է հավաքեիր քո բանակը կռվեիր, բանակում եթե դու այնտեղ զոհվեիր ավելի պատվավոր կլիներ կամ եթե ոչ ինքնասպան պիտի լինեիր։ Հենց դրա համար Facebook-ը արգելափակել է, կարծում եմ ես չգիտեմ ինչի համար են արել։ Բայց ինչ անեմ։ Ես ասում եմ կուշ քեզ կուլա դու հասկացիր։ Հայերս էլ պետք է այդպես անեին։ Ցույց տայինք, որ մենք գնալու ենք մինչև վերջ, հիմա էլ ենք ցույց տալու։ Դուք ասում եք թե ինչպես պետք է պայքարել Ալիևի դեմ։ Եթե Ալիևը հիմա փող ցանի մեր սահմանները խախտել, ես վստահ եմ այն հերոստղաներին, որոնց մեջ հայրենիքը նահանջ չունի, որոնք այսօր կանգնած են եւ պատրաստ են եւ այսօրվա սերնդին եւ վաղվա սերնդին ասելու, որ դուք հայրենիք ունեք, քանի մենք ավակներս գոյություն ունենք, աշխատենք, Այսինքն համարժեք պատասխան է ստանալու Ալիևը, վստահ եք։ Միանշանակ ստանալու է։ Միանշանակ։ Մենք այդքան խեղճ չենք, ինչ որ կա եւ տղերն էլ պատրաստ են կռվելու։ Միայն այնպես, որ հանգարց չլինի, ասեն չկրակեք, որ Ալիևը խաղաղության պայմանագրի ստորագրի, չի ստորագրելու։ Ալիևի ձեռքին մի փաստաթուղթ տանգել հանձրից խաղաղության պայմանագրի, որով նա ամեն ինչ անում է Հայաստանը կապիտուլյացիայի տանելու։ Դուք ինձ ասացիք, ես ընկա մյուս հարցերի պատասխանելու յետևից չկարողացա անցա ավելի շուտ այդ հարցի կողքով, դա վերաբերվում էր հայ գերիներին։ Ուրեմն Եվ խաղաղության պայմանագիրը արդյոք գերիների վերադարձի հետ կապ է ունենալու թե ոչ։ Իհարկե, ոչ միայն խաղաղության պայմանագիրը։ Ուրեմն որքան Ալիևը ինչ նա գիտի թե հայերը որքան զգայուն են եւ նա մեծ առումով հայերիս հոգեբանության վրա աշխատում է շատ դաժան ձևով, որտեղ դա ասում եմ, չէ, Ալիև դա նշանակում է դավադրությունների ամբողջ մի կոմպլեքս։ Ուրեմն տեսեք ինչ է անում նա, որքան արագացնում է եւ էկրանների վրա ցույց են տալիս, ասենք Բակո Սահակյանի քշված ատամները կամ Ռուբեն Վարդանյանի խոշտանգված կապտած դեմքը, դա գիտի, որ հայերի վրա շատ ծանր տպավորություն կթողնի եւ հայ ժողովուրդը ներքևից կմբոստանա եւ կպահանջի, ասենք, Փաշինյանից, որ ինչ է ուզում Ալիևը կատարիր, բայց այս գերիներին բաց թողեք։ Ուրեմն նախ երկու հանգամանք կա այստեղ։ Նախ ինչպես ընկան իրենք այնտեղ, այդ ինչպես եղավ, որ այդ բոլոր այդ ղեկավարները իրենք իրենց տարածքները շատ լավ գիտեին։ Իրենց գետնուղիներն ու անցուղիները շատ լավ գիտեին իրենք։ Մի փոքրիկ կյանքի ճանապարհ։ Այո, իրենք ինչպես ընկան եւ ինչու ընկան։ Առաջինը, սա, երկրորդ։ Իրենք լավ էլ գիտեին, չէ, որ եթե իրենք ընկան նրանց ձեռքին, ով էր իրենց խափել, չասեմ խափել, իրենք չէին խափել։ Ով էր իրենց երթվել, հավատացել, որ կգնաք այնտեղ, այո, երաշխավորել, որ գնացեք հանդիպեք, այսպես հարցերը, ես չգիտեմ, թե դա ինչպես է կատարվել, իրենց գերությունը չեմ իմանում, բայց աշխարհում թող ոչ մի հայ երբևիցե թուրքի գերի չլինի։ Երբևիցե, սա ոչ միայն մեծ անպատվություն է հայերիս համար, նաև մարդատյացության աշխարհի մակարդակով մի երևույթ է, որի համար Ալիևը որպես պատերազմի հանցագործ պետք է պատիժ կրի միջազգային դատարաններում։ Ես այո, նաև ասում եմ մեր ժողովրդին եւ խնդրում ու պահանջում, որ հանկարծ Ալիևի դեմ միջազգային դատարաններում տված բողոքները նրան սանկցիաների ենթարկելու այդ խնդիրներն ու հարցերը երբեք ետ չպահանջել, որովհետև հանկարծ նման բան արեցիք, տեսեք, նա դա էլ է առաջ քաշել, որ մինչև այդ սանկցիաները իմ դեմ այդ բողոքները չդադարեցնեք, մինչև այս չանեք, այն չանեք, ես որևէ պայմանագիր չեմ ստորագրելու։ Եվ կա միայն մի հանգամանք,
որ հանգարց Թրամփը հրաժարվի Ալիևյան այդ նավթուգազային խապկանքներից, որով նա գնում է աշխարհի միջազգային հատվածներում եւ այլ վայրերում գտնվող պաշտոնատար անձանց, որոնք կապ ունեն Հայաստանի ու հայկականության հետ, եթե Թրամփը ուղղակի լինի մի խոշոր կարգադրություն, որ բաց թողեք գերիներին եւ հանգիստ թողեք այդ ժողովրդին։ Այդ ժողովուրդը որպես աշխարհում առաջին քրիստոնյա ժողովուրդ, ինքն էլ է քրիստոնյա, պետք է ապրի այդ տարածքում, որպես նմուշ, քրիստոնյաների նմուշ, որպես բարոյական արժեք, որպես գաղափարական արժեք, որպես հոգևոր արժեք, այդ ժողովուրդը պետք է ապրի։ Հասկանալի է։ Իսկ գերիները մեր ժողովուրդը պետք է ելք որոնի։ Ես չգիտեմ ինչ ճանապարհներով, բայց նրանց պետք է բերվի։ Բոլորին այնտեղից պետք է հարվի։ Թող կան Հայաստանում, թող Հայաստանում իրենց առանձների համար պատասխան տան։ Եթե մեղավոր են Կամ Հայաստանում կդատվեն կամ չեն դատվի այդ մարդիկ։ Չի կարելի հայ թողնել Ադրբեջանի ձեռքի տակ, դա նշանակում է նրանք հիմա այդ գերիներին չեն դատում, այդ իրենց բաց դատերը հայ ժողովրդին նսեմացնելու, նրան ուժահատ անելու, ուժից զրկելու, պայքարի ունակությունից զրկելու, դիմադրությունը գցելու այդպիսի հանգամանք է, նրանք դատում են Հայաստանը, ոչ թե նրանց Հայաստանը կապիտուլյացիայի տանելու լուրջ նպատակ ունեն, իսկ ամենավերջին նպատակը ավելիևի Հայաստանն առանց հայերի, ինչպես արվեց Արցախի հետ։ Սա մեր ժողովուրդը պետք է խելք ունենա։ Դրա համար ես կոչում եմ միասնության, կոչ եմ անում բոլորին միավորվել, գտնել այն անձնավորությանը, այն անհատին, որը այսօր գոյություն ունի, այսօր կա, այդ անհատը կա, այսօր կա, աշխատում է եւ ժամանակը ցույց կտա, ինչպես կլինի։ Ես կարծում եմ, որ ժողովուրդը կրտնանա այդ ամենից։ Ես կգա պահը ես կոչ կանեմ ժողովրդին։ Տիկին Ասատիրյան, զանգեր ունենք, ես տեսա, բայց այս պահին չկա։ Գոնե հասցնենք մեկ զանգի պատասխանել, նոր են զանգերը, այս պահին զանգ ունենք։ Լսում ենք ձեզ, պետք է խնդրեմ կարճ ձևակերպեք ձեր հարցը, որ հասցնենք պատասխանել։ Լսում ենք։ Ուրեմն սակցիաների մասին էր իմ խոսքը, ես կարծում եմ խոսում, որ այդ հայալը պետք է համախմբի, բայց քանի այդքան կուսակցություններ կան եւ դեռ ստեղծվում են, այդ կուսակցությունները հայալը չի համախմբի։ Դրանք մարդ կուսակցություններ են, շատ փոքրատիվ քարակով կուսակցություններ են, որոնց կանոնադրությունները իրարից տարբերում են 2-3 նախադասությամբ։ Ուրեմն պետք է այդ համագումարը հավաքել, կուսակցությունների համագումար, որ այդ կուսակցությունները միանան, ստեղծեն մի քանի այդպես խոշոր կուսակցություններ։ Դե այսպես անընդհատ պարակման կուսակցություններ ստեղծելով։ Շնորհակալություն։ Մենք ենք շնորհակալ, մեկ զանգեր։ Լսում ենք, դուք եթերում եք, շատ կարճ խնդրում եմ։ Բարև ձեզ Տիկին Պետրոսյան, բարև ձեզ Տիկին Ասատյան, դուք խոսեցիք միասնությունից եւ մեջբերեցիք Նժդեհին, որ մասնավորապես ազգի այդ ակնքինը, որ նկարագրում է։ Ես որոշեց կարծացի Նժդեհի ամերիկահայությունը եւ ցեղի ակնքը գիրքը, որտեղ Նժդեհը փաստորեն ասում էր, որ ով որ իր գաղափարախոսության հետ չի համաձայնվում, նա ցեղի ակնքն է եւ այդ գրքի մեջ փաստորեն շարադրվում էր իր ցեղակրոն այդ գաղափարախոսությունը։ Ասացեք խնդրեմ, ինչպես կարող ենք մենք համախմբվել, երբ մեր ազգայնականները Նժդեհի օրինակը բերելով անվանում են երկրի կամ ազգի մի մասին տականք, ժեղ եւ զոմբի։ Ինչպես կարող ենք համախմբվել։ Շնորհակալություն։ Համախմբման հարցը բոլորին է անհանգստացնում։ Շնորհակալություն երկու հարցի համար, երկուսն շատ կարևոր էին։ 5 րոպե ժամանակ ունենք Շատ արագ պատասխանեմ։ Ուրեմն կուսակցությունները հավաքվեն եւ ստեղծեն 2-3 կուսակցություն, մի քանի կուսակցություն։ Ես կարծեի մշտապես ասել եմ, Հայաստանին 3 միլիոնանոց երկրին անհրաժեշտ է ընդամենը 2 կուսակցություն կամ 3 կուսակցություն։ Մի կուսակցությունը իշխանությունը, որ կգա այդ իշխանության կուսակցությունը, մյուսը իրական ընդդիմություն, որտեղ ընդդիմությունը դա երկրի կուսակցության առողջացման միջոց պետք է լինի։ Ոչ թե ընդդիմությունը պետք է բողոքի, որ ինքը գա իշխանության, այլ արդարորեն տեսնի երկրի թերությունները եւ դնի իշխանության առջև։
իրական ընդդիմություն։ Ուրեմն ես ընդունում եմ երկու կուսակցություն հարգելիս։ Շնորհակալ եմ այդ հարցի համար։ Մյուս հարցը, եթե երկրի մի մասը համարում են զոմբիներ, շեխեր, չգիտեմ ինչեր, ուրեմն երբեք ու երբեք որևէ մեկը թող չհամարձակվի իր ազգի ներկայացուցիչներին, որքան էլ որ նրա նկատմամբ ատելություն ունենա, նրան համարեն զոմբի կամ ժեղ, նրանք մեր արյունակիցներն են։ Մենք որքան կարող ենք պետք ենք մեր ազգին բարձրացնել, մեր ամբողջ նպատակը սա պետք է լինի, քանի մենք մեզ ատում ենք, մեր մեջ դժվար թե միասնություն լինի, սիրելի ժողովուրդ։ Ուրեմն այս վերջի հարցով իհարկե դա շատ կարևոր հարց էր, դա միշտ է ինձ մտահոգել, ես 1000 անգամ գրել եմ, նույնիսկ այդ ժեղ անվանողների մասին անհատապես եմ մտածել սոցցանցերում 100,000-ավոր բաժանորդներ եղան այնտեղ գրեցին, ճիշտ եք ասում Տիկին Ասատրյան, չի կարելի սեփական ազգին համարել ժեղ, դուք այդ ժեղերից եք ծնվել, այդ ժեղերից են մեր ազգը այսօր ձևավորել, նրանք ժեղ չեն, չի կարելի, պետք է փակեն իրենց բերանները ման արտահայտությունները, ոչ մեկը չխոսի, վատն է, ասում ենք վատն է, հավաքվում ենք բոլորով, խմփովի այդ կուսակցություններով, մյուս ներկայացուցիչներով հավաքվենք, ասենք, որ գիտեք ինչ, դուք այս հարցը չարեցիք, եկեք հավաքվենք, այդտեղ պահանջենք, որ եթե չեք ուզում, անձին պահանջենք, որ ինքը գա մեր մոտ պատասխան տա մեր հարցերին, ճշմարիտ հարցերին։ Համախմբվել, հիմա Տիկին Ասատրյան, տեսեք մենք ասում ենք ինչպես Կուսակցությունները ես ասացի, բոլոր կուսակցությունները պետք է մտածեն ինչ անեն։ Այս իմ ելույթից հետո մտածեն, իսկապես կարելի է կուսակցությունների հավաք կազմակերպել։ 120 հոգի ինչ է, որ կուսակցությունների մենակ թող լիդերները լինեն, հավաքվել եւ մեկը, որը ունի մեծ հեղինակություն, որին ժողովուրդը սիրում է, այդպիսի գոնե 80%-ով, չեմ ասում 100%-ով, որտեղ մի բոլորն իրանց են սիրում։ Նրանք մեկ մարդու չեն կարող սիրել, որտեղ ամեն մեկ այնքան էգոիստ են, իրենցից բացի աշխարհ չեն տեսնում։ Հայրենիքը իրենք ворթեգրել են, բայց որփի նման են պահում։ Տիրություն չեն անում։ Դրա համար պետք է հայրենիքը կրես քո սրտում, քո էության մեջ եւ դու դառնաս Հայաստան։ Ամեն մեկս պետք է պատկերացնենք, որ մենք ենք Հայաստանը։ Հայաստանին սպառնացող յուրաքանչյուրը դա մերն է, սիրելիս։ Դրա համար մենք այսօր պետք է խելք ունենանք, այսօր իմ ելույթից հետո, եթե որոշակի մարդիկ կարողանան արձագանքել, խնդրեմ, թող արձագանքեն, ես էլ կգնամ։ Գուցե սկսենք եւ սա կլինի համախմբան, այսինքն մեկնարկը կամ առաջին ազդակը թող լինի։ Բոլոր կուսակցությունները հավաքվեն, նստեն այսպես սեղանի շուրջ եւ ասենք այսպես, հերթով բոլորին տեսնեմ ես գոնե, ովքեր են այդ կուսակցության լիդերները եւ ինչ կարող են անել։ Ես իմ աչքի առաջ մարդիկ ունեմ, այնտեղ ես իմ տեխնացուներին կառաջարկեմ կամ տեխնացուին։ Մեկը պետք է լինի առաջնորդ, իսկ մյուսներս բարի պիտի լինենք, ինչ որ մտածում ենք ամեն ինչից առաջ, պատկերացնենք հայրենիքի ապահովությունը, նոր առաջարկություն անենք, այսքանը կասեի, ուժեղ եղիր հայ ժողովուրդ։ Շնորհակալություն եմ հայտնում Տիկին Ասատրյանը, վերջի հարցը հատկապես շատ երկար ժամանակ է պահանջում, որ մենք զրուցենք, որտեղ համախմբման հետ կապված պետք է սկսել գուցե նրանից, որ մեր արժեքները, մեր դաստիարակությունը, կրթությունը այսօր այդքան ժամանակ չունենք, հաջորդ անգամ ես առաջարկեցի, ով է տեսել 3 միլիոնանոց ժողովուրդը ունենա 120-130 կուսակցություն։ Սա պարզապես խայտարակություն է։ Շնորհակալություն եմ հայտնում Տիկին Ասատրյան, այսօրվա հաղորդման համար մենք էլի կհանդիպենք, նորից կքննարկենք, որտեղ հարցերը բավականին շատ են։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։